Գյումրու թիվ 41 հիմնական դպրոցը մեծ խանդավառությամբ ու տոնական դրամատրությամբ փնչեցրեց այս ուս տարվա առաջին զանգը։ Այս տարի շուրջ 100 առաջին դասարանցի մուտք կգործի ձեռքբերումների կրթօջախ։ Դպրոցի տնօրեն Հայաստան Հովանիսյանը վստահեցրեց, այս ամենով սկիզբն է դրվում երեխայի լուսավոր ապագայի։ Շնորհավորում եմ ձեզ, որ քաղաքի բյուր լավ դպրոցների մեջ դուք ընտրել եք հենց մերը, 41-րդը։ Շնորհակալ եմ։ Դուք հավատացել ու վստահել եք մեզ, դրանով իսկ պարտավորեցնելով մեզ։ Հավաստիացնում եմ, ձեր որոշման մեջ երբևէ որևէ պահ չեք զղջալու, քանզի ձեր երեխաների մանկությունը և մանկության հեքիաթը չի խաթարվելու, այլ ավելի վառ գույներով շարունակվելու է, բայց արդեն իրենց նվաճումների դպրոցում։ Բազմաթիվ շնորհավորանքներ ու դպրոցական կյանքի մեկնարկով սկսվող հաջողությունների շղթա մաղթեցին ներկաները փոքրիկներին, որ մեծ երազանքներով են, իսկ նրանց ծնողները ապագայի նկատմամբ մեծ հավատով։ Կրթությունը բարձրագույն արժեք է, և դպրոցը պետք է լինի գիտելիքահեն, միևնույն ժամանակ կրթելով իրավագիտակից ու պատասխանատու քաղաքացիներ։ Ժամանակներ են եկել ու անցել, շատ բան են կորցրել, բայց մնացել է մեր լեզուն, մշակույթը, ասել է թե դպրոցը։ Բարիմոտ դեպի հեքիաթային թիվ 46 Ես ուրախ եմ, որ դպրոցը մեկ է, շատ ընկերներ ունի։ Ես շատ եմ ուզում դպրոց գալ, որ լավ սովորեմ։ Ես շատ եմ սպասել, որ դպրոց գամ, ես շատ ուրախ եմ, որ այսօր սեպտեմբերի 1-ն է։ Ես լավ դիսովորեմ, որ լավ մարդ դառնամ։ Ես եկել եմ դպրոցով լավ սովորեմ, որ դառնամ ու հայրենիքը պաշտպանեմ։ Վերջին տարիներին հատկապես Գյումրու թիվ 41 դպրոցը ընդունում է մեծ թվով առաջին դասարանցիներ, նրանց առջև բացելով կրթօջախի մեծ ու լայն հնարավորությունները։ Տարիներով պսակված հաջողությունների արդյունքը ծնողների վստահությունն է, հետո արդեն տարբեր հարթակներում դպրոցի սաների ձեռքբերումները։ Կարծում եմ շատ կարևոր է, որ ինչ էլ դառնան երկիր մոլորակի պիտանի մարդիկ լինեն, մենք հենց այդ առաքելությամբ ենք առաջնորդվում, երեխաները լինեն խելացի, լինեն հաջողակ և առողջ մտքով, որպեսզի կարողանան Հայաստանի Հանրապետության լավ քաղաքացի և երկիր մոլորակին պիտանի մարդիկ դառնան։ Մեծ հավատքային մեջ իհարկե, իմ դասարանում համալրվել է 30 աշակերտ, շնորհավորում եմ մեր փոքրիկների մուտքը, մեր նվաճումների դպրոց, իմ մաղթանքը մայրական սիրով։ Ցանկանում եմ, որ խաղաղ երկնքի տակ մեր փոքրիկները անհոգ, առողջ, երջանիկ իրենց մանկությունը վայելեն։ Այբ բենարան, աշակերտական նստարան ու սեղան, սպիտակ վերնաշապիկ, դպրոցական կյանքի մեկնարկը տրված է։ Երեք առաջին դասարան այս անգամ 41 դպրոցում, տարիների փորձ ունեցող համուտ դասվարների սիրո ու հոգատարության ներքո, խաղաղության ու հաջողության մաղթանքով մեկնարկում են դասերը։ Սիրում եմ քեզ, հայոց լեզու, մայրիկիս պես, Անուշես դու, քեզնով եմ ես հպարտանում, կարդում, գրում, Արդասան։ Եկավ մեկը սեպտեմբերի, որ գիտության սերմը բերի մեր ուղեղի պարար դերքին ու շիմ ու լուրջ ամեն մեկին։ Գեղեցիկ ու լուսավոր դասարաններում դասի անցան փոքրիկները, սկիզբը դնելով անհոգ ու բացահայտումներով լեցուն դպրոցական կյանքի։